Որ լուսերը դնեին, անվտանգությունը դնեին։ Կարևոր մարդ բան չի եղել։ Ահա, կարևոր Հնա կրանը հանում է։ Ուզում ենք տենան, ոնց կարան։ Մի վարկյան հետ արդը։ Մեկը մի տրավ պրծի անում, այդ։ Բրթեն հետ է գա։ Առատ։ Հավա, մինքը չի կարա բերի է։ Հոտը է, հաստար։ Կատ, խոզի տուք չի։ Մեկ չի է, հավոտի մեջ է։ Դանի, որ ռուպա է, որ մեկուրեց է, չա։ Եստի ախոր, եստի բար։ Հայ հետ չէ թա դուրը ճարդի։ Ավայ, կա։ Համար, կա։
Hele den ağbel. Ты артен кшви. Ты кшви, че? Ты кшви. Что-то не нацелен, я подъявлю.